Հուլիսի 1-ից Հայաստանում 40%-ով կբարձրանան աշխատավարձերը, սա նախատեսվում է 2014 թվականի պետբյուջեի նախագծով։ Աշխատավարձերի բարձրացումն ինքնին դրական քայլ է, սակայն պարզվում է, Հայաստանի Հանրապետության կառավարությունն ու նախագահը բոլորովին այլ ծրագրերով ու առաջնահերթություններով են շարժվում։ Այս տարվա օգոստոսի 28-ին Կրթության և Գիտության նախարարության աշխատակազմի հետ հանդիպման ժամանակ Սերժ Սարգսյանը խոստացավ աշխատավարձերի կտրուկ բարձրացում։ Մի քիչ հիմա դժվարանում եմ ասել, թե ինչպիսին է լինելու, ասենք, գլխավոր մասնագետի կամ բաժնի վարիչի աշխատավարձը, բայց վստահորեն կարող եմ ասել, որ 14 թվականի հունվարի 1-ից օրինակ նախարարության գլխավոր մասնագետը ստանալու է 200-ից 280 հազար աշխատավարձ և բաժնի պետը, եթե չեմ սխալվում, 280-ից 350 հազար աշխատավարձ կախված աշխատանքային ստաժից։ Մեկ ամիս անց վարչապետի ներկայությամբ ֆինանսների նախարարը հայտարարեց, որ աշխատավարձերը բարձրանալու են ոչ թե հունվարի, այլ հուլիսի 1-ից։ Լրացուցիչ 36.6 միլիարդ դրամ հատկացվում է աշխատավարձերի բարձրացմանը 14 թվականի հուլիսի 1-ից։ Տրամաբանությունը հուշում է, որ նախագահի ցանկացած խոսքը պետք է հիմնված լինի նույն կառավարության կողմից իրականացված վերլուծությունների հիման վրա և դրան համապատասխան ցանկացած խոսք հրապարակային, որ արտահայտվում է, պետք է նաև իրականություն դառնա։ Նախկինում էլ նախագահը բազմաթիվ խոսքերը հնչեցրել, խոստումները հնչեցրել և կառավարությունը փաստորեն ձախողել է այդ ծրագրերի իրականացումը։ Արսվիկ Մինասյանն այս ամենը համարում է սխալ հաշվարկի և կոորդինացման հետևանք, ընդ որում սա առաջին դեպք չէ։ Այս տարվա մարտի 18-ին լրատվամիջոցների ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ Սերժ Սարգսյանն ասում է. Մենք ունենք ծրագրեր միջին աշխատավարձի չափը բարձրացնելու, թոշակները ավելացնելու, սոցիալական այլ ծրագրեր։ Կառավարությունում հիմա լրջությամբ քննարկվում է 2013 թվականի հուլիսի 1-ից աշխատավարձի չափը բարձրացնելու հարցը։ Կարևոր է Սերժ Սարգսյանի հաստատումն այն մասին, որ աշխատավարձերի աճը ավելի պետք է լինի, քան գնաճը։ Օգոստոսի դրությամբ տեսանք, որ գնաճը ավելի արագ է աճել, քան թե միջին աշխատավարձը, այսինքն մարդկանց իրական կենսամակարդակը ավելի նվազել, քան թե պետք է ըստ հայտարարության լիներ։ Երկրորդ խնդիրը հետևյալն է. երևի թե մեր իշխանությունները չեն գիտակցում խոսքի արժեքը, որովհետև չի կարելի հրապարակային արտահայտել կամ հայտարել մի բան և այնուհետև հուսախապանել։ Ազգային ժողովի հանրապետական պատգամավոր Գագիկ Մինասյանն էլ պնդում է, որ որևէ հակասություն չկա կառավարության և նախագահի խոսքերի միջև։ Եվ այն պարզ պատճառով, որտեղ աշխատավարձը սկսում է բարձրանալ հունվարի 1-ից և երկրորդ փուլով բարձրանում է հուլիսի 1-ից, այսինքն և հունվարի 1-ին է բարձրանում աշխատավարձը և հուլիսի 1-ին։ Իդեպ հունվարի 1-ին բարձրանում է ուժային կառույցների աշխատավարձները, պաշտպանություն, արտակարգ իրավիճակների նախարարություն, ոստիկանություն, անվտանգություն և այդ կարգի կառույցներ, իսկ հուլիսի 1-ից արդեն ասած բոլորինը։ Չնայած պարոն Մինասյանը սիրում է, որ իր խոսքը եթերում հնչի առանց մեկնաբանության, այնուամենայնիվ փաստենք, որ Սերժ Սարգսյանը հունվարի 1-ից աշխատավարձի բարձրացման խոստում տվել էր ոչ թե ուժային ոլորտի ներկայացուցիչներին, այլ կրթության, որոնք պարզվում է, պետք է սպասեն լրացուցիչ կես տարի։ Ընդ որում պատգամավոր Հրանտ Բաքրատյանը Facebook-ի իր էջում շարունակում է պնդել, որ իրականում ոչ մի բարձրացում էլ չկա։ Բանն այն է, որ թոշակների նախորդ բարձրացումից հետո գներն աճել են ավելի քան 15%-ով, իսկ աշխատավարձերի նախորդ բարձրացումից հետո նույն այդ գների աճի, կենսաթոշակային նոր վճարումների ու եկամտային հարկի նոր դրույքաչափերի արդյունքում մնացած փողը միևնույն է, ավելի քիչ է, քան գնաճը։ Աշխատավարձի հարցը որպես քաղաքացիների առաջնային եկամուտ խիստ կարևոր է, և եթե այդ քաղաքականության մեջ կառավարությունը ինչ-որ տեղ նահանջ է արձանագրում, դա անդրադառնում է քաղաքացիների թե կենսագործունեության և թե նրանց արտադրողականության վրա։ Դեռևս նվազագույն սպառողական զամբյուղի հետ կապված չէ աշխատավարձը։ Եվ արդյունքում մեր երկրում շարունակում են բազմանալ աղքատ աշխատողները։ Ընդդիմությունը բազմից է պնդել նվազագույն աշխատավարձի կտրուկ բարձրացման անհրաժեշտությունը։ Կառավարությունը բարձրացնում է, բայց չնչին չափով։ Ընդ որում նվազագույն աշխատավարձի բարձրացման հարցում ևս կա հակասություն նախագահի ու կառավարության խոսքերում։ Կրթության ու գիտության նախարարությունում Սերժ Սարգսյանը հայտարարեց, թե մինչև 2017 թվականը կունենանք 90 000 դրամ նվազագույն աշխատավարձ։
Կառավարությունը նախատեսել է 2014-ին 50,000 դրամ, 15-ին 55,000 դրամ, 2016 թվականին 62,500 դրամ, 17 թվականի մասին խոսք չկա, բայց նախագահը խոստացել է 90,000 դրամ։ Ստացվում է, որ պետք է մեկ տարում 27,500 դրամով բարձրանա, ինչի հաշվին։ Եթե տնտեսական աճ է լինում, եթե հնարավորություն լինում է ֆինանսական հնարավորություններ, միջոցներ նյութական, ինձ թվում է, որ դա իրատեսական։ Այլ աղբյուր, քան մեր ներքին տնտեսական հնարավորությունները, բնականաբար չկա, եւ այդ տնտեսական հնարավորությունների կանխատեսումները մտնում են մեր ծրագրերի մեջ, եւ այն բոլոր թվերը, որոնք որ դուք ասում եք, դրանք զտեղված են միջնաշանակի ծախսային ծրագրի մեջ, եւ այդ ընթացքով էլ մեր պետությունը զարգանում է, եւ այդ ընթացքին համահունչ նաեւ ձևավորում է այն նվազագույն աշխատավարձը, որի մասին ասում եք։ Իսկ Արսվիկ Մինասյանը դա էլ է համարում ոչ համաձայնացված գործողություն, բաժակ նայելու պես մի բան։ Պետությունը իրավունք չունի մարդուն տալ 45,000 դրամ աշխատավարձ հենց միայն այն պատճառով, որ մարդու գոյատևման համար հաշվարկվել է ամսական 55,000 դրամին մոտ գումար։ Եվ վերջապես, ինչի հաշվին է բարձրանալու աշխատավարձը։ Ըստ տարածված տեղեկատվության, կառավարությունը կարծես թե փորձում է լուծել աշխատավարձի թեկուս նվազագույն բարձրացման հարցը այլ աշխատատեղերի կրճատման հաշվին։ Հանրակրթական հաստատություններում վարչական ոչ ուսումնական անձնակազմի հսկայաթվով կրճատումներ է իրականացվում, պատճառաբանելով, թե ստվերի դեմ պայքար է գնում։ Իրականում հակառակ տենդենսն է լինելու, մասնավորապես պատկերացեք, եթե հանրակրթական դպրոցում կրճատում են հավաքարարների, եւ ասենք օրինակ 20,000 քառակուսի մետր տարածք մաքրելու համար երկու հավաքարարի հաստիկ են պահում, սա նշանակում է, որ կոլեկտիվը դպրոցական, տնօրենից սկսած մինչև ուսուցիչներ, ուզեն թե չուզեն, պետք է ծնողներին խնդրեն, որպեսզի գումար հավաքվի, որպեսզի լրացուցիչ բերեն եւ մաքրեն այդ տարածքները։ Ստացվում է, որ ստվերը իրականում խրախուսվում է։ Սա լուծում չի։ Տարածքին հավաքարար աշակերտների թվով տալը ներողություն ուղղակի անմտություն է, եթե դպրոց ունի 100 աշակերտ ընդամենը, բայց հսկայական տարածք եւ դրան խորհրդային դպրոցներ են, այդ տարածքը մեկ հոգին ու ջամում չի կարող մաքրել եւ ամեն օր, ամեն րոպե, ամեն ժամ։ Բացի դա, սոցիալական նման լարված իրադրության պայմաններում յուրաքանչյուր աշխատատեղի կրճատում բերելու է էլ ավելի բացասական դրսևորումների։ Գործազուրկ աշխատողը դիմելու է գործազրկության նպաստ ստանալու։ Սոցիալական պաշտպանության համակարգում քաղաքացին հայտնվելու է մի վիճակում, որ կարիք է առաջանալու պետության կողմից օժանդակության։ Միշտ էլ երկիրը կարող է ունենալ այնքան փող, որքան անհրաժեշտ է, կարևոր է, թե այդ գումարն ինչպես է ծախսվում՝ արտադրություն կազմակերպելու, տնտեսություն զարգացնելու վրա, թե աղքատ հասարակություն պահելու։ Կառավարությունը նշում է, որ աշխատավարձն ավելանում է բյուջեում ունեցած 90 միլիարդ դրամ խնայողության հաշվին։ Ի վերջո, ինչի հաշվին է բարձրանում՝ կրճատումների, տնտեսական աճի, թե խնայողությունների։ Առաջինը եւ երրորդը իհարկե լինել չեն կարող պատճառ, որտեղ դրանք միանվագ գործընթացներ են։ Դուք չկարա խնայողության շնորհիվ աշխատավարձ բարձրացնեք, որովհետև այդ խնայողությունը սահմանափակ է, իսկ աշխատավարձի վճարումները դուք պետք է տևական ժամանակ իրականացնեք։ Դուք չի կարող այդ խնդիրը լուծել նաև կրճատումներով, որովհետև այդտեղի ռեզերվները ևս միանվագ են։ Միակ ճանապարհը, որը տևական ժամանակով կարող է ձեր ցանկացածը ապահովել, դա տնտեսության աճն է։ Ի դեպ, հոկտեմբերի 4-ին Ջերմուկում անցկացվող Հայաստանի գյուղական համայնքների երրորդ համաժողովի ընթացքում վարչապետ Տիգրան Սարգսյանն ասաց, թե Հայաստանի համայնքները պետք է պատրաստ լինեն աշխատավարձերի բարձրացմանը։ Առաջերտին մեզ իհարկե հետաքրքրում է աշխատավարձերի բարձրացման քաղաքականությունը, ֆինանսական խնդիրները, որոնք առաջանում են հենց այս բնագավառում, որովհետև մենք տեղյակ ենք, որ շատ համայնքներում ֆինանսական միջոցների սղություն կա եւ նրանք իրենց սեփական բյուջեներով չեն կարողանում ապահովել աշխատավարձների բարձրացումը։ Չի բացառվում, կառավարությունը որոշի, որ 2014 թվականի հուլիսի 1-ի դրությամբ Հայաստանի համայնքները դրան դեռ պատրաստ չեն։ Սևակ Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Արտյոմ Սարգսյան, Երկրի Շաբաթ։